Dede yitfor kosume da koska işbiriyete hınçume ir jortin amen darirume ir jortin hınçum. Ona gite oren ki asıl işbir mi ban mi ara da çin şarkı bir ayın tabi aljamanaki mart kanser hınçum. Sen da minçe başkali verç bolur mart kanser hınçum vursa anilavutsune mi ara. Aslında diyor koskı ama zamanak ne hamare ne mana pes perküçan koskı yeter tere koskele perküçan masin te inç piti harbi martı komut zor perkevi sen kahvata antuniye var yevan da naye ve sürva hamare boştum yani ansat zamanak ne hamare ne mana pes bir koskı muzum kartal ya ben kmiyasın naik. Diyor şkos ki camlar kençet martkans. Ama amen mekis naeng artok mezel kençi teçe. Bu dev şkoska barkutsan şkoske, şkoska orhutsan şkoske. Darer araç asfatzer. Bu naeçek, zarmaçek, upçaçek, anar goğner. Ձերորի մի գործ եմ գործել մի գործ որ եթե մեկը ձեզ պատմի չեք հավատա դարեր առաջ էր ասված բայց Պողոս առաքյալը գործ կառաքելություն տվել ժամանակի մարդկանց ասես նայեք այս խոսքը ձեզ վրա չկա կամ Եսայ Մարգարեն Տեր Հիսուսից առաջ եղել էր մոտ 700 տարի 730 տարի առաջ եւ Տեր իր ժամանակի մարդկանց ասեց որ Եսային իրականում ճշմարիտ մարգարեացավ ձեզ համար այդ մարգարեացած որ ասած ժողովուրդը միայն շրթունքներով է ինձ երկրպ բավում բայց նա ցտե հերացած է ինձանից ուրեմն ես մի խոսք եմ կարդալու որ նայենք արդյոք այսօր որիս է վերաբերում իսկ եթե Տերը գովասանքի խոսքի ասում հավատացողին ասում է Օրինակ Տիրոջ խոսքում գրված է. Գրում եմ ձեզ Աստծո որդուն հավատացողներիդ, որ իմանաք հավատացյալ կյանք ունեք. Իհարկե միայն հավատալը չի, իրոք այդ ընտրությունն է, եւ ասենք հավատալը միայն իշք է, մարդու ձևով չի, Աստծո ասած հավատքն է։ Բայց եթե մարդ իրեն համարում է հավատացյալ, բայց որևէ խոսքին չի հավատում, նա հավատացյալ չի։ Հավատացել չի նշանակում որ միայն ինչ որ մի հատվածների հավատում այլ հավատում է Աստծո ամեն խոսքերին նա է հավատացան ոչ թե կիսատ պրատ քջջում է հավի նման ինչ որ մեկը իրեն պետք իբր թե պետք բայց իրականության մեջ իրեն բոլորը պետք են նա մերժում է ուրեմն ինչ որ խոսքեր ասել Աստված որ հարություն կլինի Եվ Տեր Հիսուս ինքը նաև խոսում էր այդ մասին, որ հարություն կլինի։ Մատթեոսի 22-րդ գլխում կա այս հատվածը գրած, ուրիշ ավետարաններում էլ վկայություն կա, որ մարդիկ մոտեցան Տիրոջը և ուզում էին հակառակվել, իբր հարություն չկա և ինչ-որ մի օրինակ էին բերում իրենց աչքի տեսած, որ մենք այսպիսի բան ենք տեսել, մեզ մոտ 7 եղբայր կան եւ այլ եւ այլ կին առան կինը երեխա չունեցավ այդ մի եղբայրը մեռավ միսը առավ միսը մեռավ միսը առավ եւ ոչ մեկ չունեցավ հիմա իբր թե ում կլինի հարց հիմա այս թեման չի ամեն թեմաներին է վերաբերվում Տերը այսպիսի պատասխան տվեց 20-29-ում ասում է մոլորված եք որտեվ չգիտե գրքերը եւ ոչ էլ Աստծո զորությունը այս մարդկանց համարից մոլորված ասում է մոլորված չի նշանակում որ ճիշտ մոլորված է երկինք կմտնի մոլորված եք ասում է զրկված եք օրհնությունից զրկված եք Աստծո ճանապարից շեղված եք Աստծո ճանապարից Եվ Աստծո ճանապարհի օրհնությունները ձեզ չի հասնելու, սա է նշանակում։ Սակայն սա չի վերաբերում միայն այս թեմային, որ հարությանը չեն հավատում։ Ամեն Քրիստոսի խոսքին չհավատացողը
Ես խոսք նրա ազդում է, ինչպես Պողոս ասի, նայք ես գրվածքը ձեզ վրա չկատարվի, որ ձեզ չվերաբերվի, մոլորված եք, որտեվ գրքերը չգիտեք և Աստծո զորությունը չգիտեք։ Հիմա ասենք, թե պատկերացրեք, մեկը չի հավատում Քրիստոս Աստծո որդին է, այս խոսքը նրա համար չի արդյոք, որ հնչի ասի մոլորված եք, որտեվ Աստծո խոսքը չգիտեք, ըստ խոսքը ամեն ինչ ապացուցում է, որ Հիսուսը Աստծո որդին է, իսկ մարդի գրվածքը չգիտեն, ասում են չէ, որդին չէ, կամ Աստծո շատ ծրագրերին հակառակ են։ Հիմա ես ուզում եմ մի հատված կարդալ, հետաքրքիր է տիրոջ խոսքի մեջ, որ այս մասին խոսում է Տերը, օրինակ Մաթեոսի 7-րդ գլխից եմ ուզում կարդալ, Տերը զգուշացնում է իր աշակերտներին, ամեն լսոնին, առավել ևս վերջին օրերի հավատացաններին, որտեղ աշխարհի վերջում ասում է աշակերտները հեսա կարդամետը, որ հարց տվեցին, ինչ կլինի քո գալստյան և աշխարհի վերջի նշանը, և Տերը շատ պարզ պատասխան տվեց, ասիք այդ ժամանակ առաքյալներ չէին լինելու, ոչ էլ առաքյալների հետ եղած քույրի եղբայրները, դա ինձ վերաբերում է ինձ տիրոջ գալստից անմիջապես հետո եղած մարդկանց էլ, իրենցից սկսած մինչև այդ ժամանակ, սակայն Տերը իր խոսքի մեջ, որ ուսուցանում էր, ասես, զգուշ կացեք սուտ մարքաններից, որ գալից են ձեզ ոշխարների հանդարծով, բայց ներսևանց հապշտակով գալեն, իրենց պտղից են աշ ճանաչեցեք, մի թե փշերից խաղող են խաղում, կամ տատասկից թուրս, այդպես էլ ամեն բարի ծառ բարի պտուղ է բերում, և չար ծառ չար պտուղ է բերում, չի կարող բարի ծառը չար պտուղ բերել, և ոչ էլ չար չի կարող բարի ծառը չար պտուղ բերել, և ոչ էլ չար ծառը բարի պտուղ բերել, ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կտրում է և կրակի մեջ են գցվում, ուրեմն իրենց պտուղներից ճանաչեցիք նրանց, շատ պարզ Տերը խոսում է, ասինքն չի ասում, իհարկե ամեն մարդուս չար մարդուս զգուշանալու բաներ կան, բայց կոնկրետ այստեղը խոսում է իրեն հավատացյալ և Աստծո ծառադրած մարդկանց համար, սուտ մարգար է, Տերն է ասում սուտ, բայց երբ որ նա ներկայանում է, տվյալ ժամանակի ժողովուրդը չի հասկանում նա սուտ է, գիտեն իրոք Աստծո ծառա է, Աստծո շատ են ենք բռնել եկեղեցում, որ սուտ մարգարություն է արել, անգամ հանել ենք, բայց ինչ է, մարդիկ չեն զգում, որ սուտ է, իհարկե մարդիկ էլ կան, մենք բացատրել ենք, եթե դու սխալ բան ես տեսել, սուտ բան ես տեսել, տեսիլ կամ երաս, քեզ չենք մեղադրում, որտև մեղավոր չես, որ տեսել ես, Հիսուսն էլ տեսավ, չարը ինչ-որ բան ցուստեց, ասաց այս ամենը քեզ կտամ, բայց Տերը չընդունեց, դրա համար այդ նման քույր եղբայրները մենք ասենք, քեզ չենք մեղադրում, եթե չես ընդունում չարից եղածը, բայց եթե ընդունում ես, արդեն դու ընկել ես նա թակարդը, դու մեղադրելի ես, դու գայթակղված ես, եթե չի ուղվում, պատժվում է, իսկ եթե հասկանալով մեկնում ես, խոսքը դնում ես, բացահայտում ես, հասկանում ես, զղջում է, խոստովանում է, իհարկե նա չի պատժվում, սակայն այստեղ Տեր ինչ ասում, իրենց պտուղներից է ճանաչեք, օրինակ էլ է բերում, չար ծառը չար պտուղ է բերում, բարին բարի է բերում, բարին չի կարող չար բերել, չար ծառը չի կարող բարի պտուղ բերել, իրենց պտուղներից ճանաչեցեք նրանց, բայց մի հայտնություն է ասում Տերը նաև իրենց հետ կատարվող, որ կկտրվեն և կրակը կնետվեն, այնպես չի, չարերը գործեն, գործեն, գործեն ու անվերջ պիտի գործեն, մի օր կտրելու է Տերը նրանց։ Եվ ես ուզում եմ սրա վրա կանգնել, օրինակ Սեմնացանի առակը չկարդամ ձեզ, 13-րդ գլխում գրված է, բոլորդ գիտեք, չեմ կարծում կարդացած չենեք մինչև հիմա, որ Տերը պատմում է երկինքի արքայության շարժը, ընթացքը, ինչեր է պատահելու երկինքի արքայության ձևավորվելու ժամանակ,
Չորս դասի սերմի մասին է պատմում, մեկին սատանան եկավ, տարավ, կերավ, չէ, դից է մեկնում, մյուսները նեղություն չհամբերեցին, չորացան, երրորդները խեղդվեցին հոգսերի զբաղմունքների և այլ պատճառներով, մյուսները համբերեցին ոչ վերջ և ժառանգեցին խոստումը. Չէ, դեր այսպես ասում. Այսինքն, ուշացում դարձեք. Տերը հայտնել է ինչ է լինելու այս ամբողջ ընթացքի ժամանակ. Երեք դասի սերմ Աստծո ուզածը չէին, դուրս եկան, գնացին, մերժեցին. Մարդիկ այն անգամ եկեղեցու անդամներ, եկան, ընդունեցին սիրո, ուրախ ընդունեցին, ինչ որ պատճառով թողին հելան, այն մյուսները ուրիշ պատճառով թողին հելան. Հիմա նայեք, Տերը ասել է, հիմա ուրիշ հատված էլ կկարդամ, որ եկեղեցուց շատ հեռացողներ պետք է լինեն. Միթե Աստված չի, Աստված է, բայց երբ որ այդպիսի բան է կատարում, տեսնում ես, ոմանք շփոթված են, զարուրած են, նեղված են, ինչ եղավ, իհարկե նեղվել կարելի է, որ մարդիկ չեն փրկվում, ուրախանալ բան չի, կարող ես նեղվել, պետք է նեղվես, ուզես չուզես կնեղվես, որ դուրս են գալիս, բայց երբ որ ասում ես, սա ինչ է, Տիրոջ խոսքը հնչում է այդ ասողին, դու մոլորված ես, որտեղ ոչ գրքերը գիտես, ոչ էլ Աստծո զորությունը։ Միթե Աստված չի, ինչ ես զարմանում։ Բայց երբ պիտի կատարվեր, եթե ընդհանրապես չկատարվի, Հիսուսը սուտ է դուրս գալիս, այդ առակը սուտ է։ Բայց ոչ թե Տերը ասել է, որպեսզի ճիշտ դուրս գա, այլ Տերը իմանալով անցու դարձ ապագայի, խոսում է, թե չէ Տիրոջ հաճելի չի, սպասի խոսեմ, ոմանք ասել, որ դուրս կան։ Այդպես չինքի ցանկությամբ չի խոսել, որ դուրս կա։ Նա, որպես ամենագետ հերուն տեսնելով, հայտնել է գալիքը։ Ոչ թե Տիրոջ հաճույքն է, որ մարդիկ կորսվեն, չէ, դրա մասին չի, բայց եթե Տերը իմանալով ինչ է կատարվելու, և կատարվում է, և դու տրտնջում ես, որովե մեկը տրտնջում ենք, ինչու եղավ, այսինքն, ինչ ենք ուզում ասել, թող Տերը սուտ դուրս գարա, նրա գիտությունը մերժվեր, ամենագիտությունը, որպես թե նա սխալվել է ասել է գալիքի մասին, ինչու ես շփոթվում, ինչու ես նենց, այսքան ժամանակ է խոսում են, չեն խոսում են, էլի մարդիկ կան, որ էլի հլա քելքի չեն գանում, էսի է, լավ էին էր, բա ով պտի լներ, որևէ մեկը պտի դու պետք է դուրս գա, թե չէ, մեր ուրախությունը չի նրանց դուրս գալը, գրվածքը կատարվում է, սա ճշմարտություն է, Աստծո խոսքի ճշմարտություն է, որ մենք մի կողմից էլ պետք է ուրախանանք, որ Աստված չի ստում, այդպես էլ նրա խոստումները պիտի կատարվեն սիրողների հանդեպ։ Սրանք տեսնում մարդիկ իրար պատմելով, ես էլ հելավ, էն էլ հելավ, բայց ինչ երաշխավորություն կար, որ այն մարդը, որ սառը, որ չէ պաշտում էր ասում, միայն կգար կետար, առանձին մարդիկան ես չեմ ասում, ով է, բայց ենքան բողոք է եղել, որ անես անիծում է, հայոյում է, վեճին մեջ, խռովության մեջ, բայց եկել չի կարծե, այսը որ դուրս է եկել, մարդիկ զարմանում են, ես ինչն էլ դուրս եկավ, բա ինչ էր կարծում, Աստծո խոսքը ոտի տակ տված տարիներով ապրում է որպես մի անբարիշտ, կմնա եկեղեցում, ասում անբարիշտները արդարի ժողովքի մեջ չեն մնա, Տերն է ասել, պետք է մի օր հանի, թե չէ, երկայնամիտ է եղել, բազում անգամ զգուշացել է, որ այսպիսիները չեն մնալու արդարների ժողովի մեջ, գրված է, ինչպես ես դու զարմանում, թե ոնց եղավ, որ ես ինչն էլ հելավ, Եվ Տիրոջ խոսքը քեզ կհնչի, մոլորված ես, որտով գրքեր չգիտես, և ոչ էլ Աստծո զորությունը, որ այ Աստված է մաքրում, մարդու ձեռով լներ չէիր կար այդքան տարբեր տեսակ լոմերը օգտագործել սրան հանելու, նրա համար ուրիշ տես ձև է, կեր լոմ է պետք, են միսնը ուղիղ, են միսնը ես, որ վերջ վերջո դուս կան նրանք, կամ տեն ասում է ծառը պտխից ճանաչեն, նոր եղբար խոսեց, նա որ ատում է Աստուս չի, գրված է, նա որ չի սիրում Աստուս չի, սիրող էդ
Սուրգի կասում է չկա մեկ աստծո խոսում ու շուտով հետ դառնում հայոյի ասի Հիսուսին վատ բան ասի։ Ինչպես կարելի է մեկ աստծո սիրող լինի, աստծո ժողովրդի սիրող լինի ու մի օրվա մեջ դառնա ու հայոյի եղբայրներին քույրերին։ Մարդը մի օր առաջ ներկայանում է որպես աստծո ժողովրդի անդամ, քուր աղբյուրին հարգող սիրող, հաջորդ օրը անտեղի ասենք իր տղան չարություն է արել, տղայի անգամ անպատվել է եկեղեցու առաջնորդներին ու հեռացել։ Ինքը առանց պարզելու, առանց մի բան էլ ինքն է շարունակում, սկսում է հայոյեն անպատվել, ոչ թե միայն առաջնորդներին, ամբողջ եկեղեցին անվանում է ստախոսների և խաբեբաների խումբ։ Ոնց կարելի Աստծո հետ լինող մարդը մեկ օրվա մեջ այսպիսի մարդ դառնա։ Բարի ծառ չկա, որ չարպտուք։ Մեկ օրում այդ բարին չարպտուք տվեց, հասցրեց, չէ, նա չար եղել է, մենք գիտեինք էլ, դուք չգիտեիք։ Կամ տնետուն ման են գալիս, սրան են անպատվում, նրան են անպատվում, նրան են զրպարտում, նրան են զրպարտում, նա դուք չեք տեսնում ծառը պտղով, բարի ծառ է սա։ Կամ եկել տեսնում ես, իբր թե ուրիշին ապշեցնում են, նստած, նկարվել են, ոմանք էլ ուշադիր են նայել։ Օղու և գինու շշերը համարյա դատարկ։ Կամ տակը մի քիչ մնացած։ Սրանց ես դու համարում հավատացյալ։ Ու զարմանում ես, ինչպես դուրս եկան։ Կամ իրանց շատերը մենք ենք տեսել։ Եկե բողոքելն ես անձամ մի քանի օգու վրա խոսացեմ, անգամ ասեմ, եթե մեկ էլ ձեզ արփաստ տեսնենք, եկեղեցուց հանելու ենք։ Չնայած ավելի ուրիշ բանն էլ ան եկեղեցուց դուրս եկան, բայց հարբեցողության համար քանի անգամ հանդիմանված։ Ցանցեք դու համարում ինչու դուրս եկան, հա՞, հարբեցողությամբ զբաղողներ, անգամ անհավատ բողոքել ասել, «Էս ձեր խմբից են, մեր եղբայրներին են ասել»։ Սրանք լավ ալկաշներ են, լավ ազարտնի կարտոժնիկներ են, իրանց սուտի բլատնոյի մարդկանց տեղ դնողներ են, սրանց հո-հո-հո-հո խոսալով, «Էս սա հավատացյալը»։ Բայց հավատացյալները չեն տեսնում։ Եվ Տերը կասի, ինչ կասի, եթե դու այդպիսին ես քեզ։ Մեն կարդում եմ 24-րդ գլուխը Մաթևոսի, Տերը հետաքրքիր բան ասեց, ասում է, երբ որ ձիթենաս երրորդ խոսքից մեջ ձիթենաս սարի վրա նստած էր, աշակերտները եկան առանձին նրա մոտ եւ ասին, «Ասիր մեզ, երբ կլինի եւ ինչ կլինի քո գալստանի եւ աշխարհի վերջին նշանը»։ Հիսուսն էր պատասխանեց եւ ասին, «Զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխափե, որտեւ շատերը կգան իմանով եւ կասեն, թե ես եմ Քրիստոսը, եւ շատերին կմոլորացնեն»։ Պարզ ասում է Տերը, անգամ կմոլորացնեն, ասենք անգամ սուտ Քրիստոս կգան ու հետևող կնի, չեն ասի, ախր գրված կը ուրիշ բան է ասում, իսկ անգամ Քրիստոսը սես չի գալու, ինչու են այդպես, որտեղ մոլորված են, գրքերը չգիտեն եւ աստծո զորությունը չգիտեն, եթե իմանան սուտ Քրիստոսների եւ սուտ մարգարեների հետեւից չեն գնա, չեն ասի, չէ որ Քրիստոս սես չի գա, ամեն աչք պիտի դենա տեսնի, բայց մարդիկ մոլորվում են։ Եվ դա միայն դա չի, որ ասեն, «Ես եմ Քրիստոսը»։ Նոր մարդ մոլորեցնի, «Ես եմ մարգարե, ես եմ հավատացյալ, ես քարոզիչ եմ, ես ավետանիչ եմ, ես վարդապետ եմ»։ Մեկ էլ տեսնում ես մարդիկ ասում են, «Վատ բան է, չեմ խոսում, մի լազ եղբայր, նա ինձ լավ քարոզիչ է»։ Միա ճանաչում, ասում են, «Չէ»։ Ոնց ասած, էլեկտրոնային հասցեն տալիս են, նայում եմ, տեսնում եմ, այն որ ասում է խախտումներով քարոզ, 10 րոպեի մեջ երևի կրկնակի, 10 հատ չէ, 20 խախտումներով խոսում է, բայց մեկ է տեսնում եղբայր կամ քույր,
Ասում է, ինքամ լավ է խոսում, բա ուր է քո քիմքդ, ինչպես չէ զանազանում այդ խախտումները, ուր է քո տեսողությունը, ուր է քո զգահանը, լավ ինչ ում հետ լինես, ումը ասես, ումը բացատրես, ասում է ժամանակին նայելով դուք վարդապետներ պետք է լինեք, բայց հենա դեռ կաթի կարոտը, գրավ ումը կաթ տանք սովորացնենք, որ այս բանը խախտում ես, բանը խախտում ես, բանը, քանի տարի սովորացած, մենք էլ տեսնում ենք սխալ բաներով խախտվի, մի հովիվ մի տեղ, ասում մի քույր մի բան էր ասել, ասեց քուջա շատ սխալվել ես, ինչու, ասում դու ձեր առաջնորդին պետք է գցել թևի տակը, հետդ մանկայր, ասում է ինչի, որ ամեն ինչում քեզ սովորացնեն, ինչի կարելի այն ինչի կարելի, եթե դու միայն սպասում ես ինքը քեզ սովորած, լավ ինքը պետք է սովորացնի, բայց վերջում մենք պետք է սովորենք ճանաչել բարին եւ չարը, բարի եւ չարի գիտություն ունենանք, սև ու սպիտակը ճանաչենք, եւ Տերը ասում է նա բարձրում կբնակվի, ով ոչ պատվականը անարգից կզանազանի, նա բարձրում կբնակվի, բայց եթե մարդը չի զանազան, սուտը ճշտից, այդ քարոզիչը 20 հարցում շեղումներով խոսում է, գարշավ է լավ քարոզիչ է, լավ էլ ինչ անենք, Աստված ողորմություն անի, ուրախ են լինենք, լավ չեք ասում, նկան ծառը պտղից ճանաչեմ, պտուղը Աստծո խոսքով պետք է լինի, եւ շարունակում եմ, տեսեք ինչ ասում Տերը, ասում հետո ասում է իհարկե երկրի իրավիճակների մասին, ասում է պատրաստվում եմ եւ պատրաստումների համբավներ կլսեք, զգուշացեք, որ չշփոթվեք, որտեղ այս ամենը պետք է լինի, բայց դեռ վերջը չէ, որտեղ ազգ ազգի վրա վերկենա եւ թակավորություն թակավորության վրա, եւ սովեր կլինեն եւ մահտարաժամեր, մահտարաժամներ, այսինքն ան ժամանակ մահեր, հիմա որը հիվանդությունից, որը տարբեր բաներից, եւ տեղ-տեղ երկրաշարժություններ կլինեն, բայց այս ամենը ցավերի սկիզբն է, ան ժամանակ ձեզ նեղության կմատնեն եւ ձեզ կսպանեն եւ իմ անունի համար ամեն ազգից ատված կլինեք, եւ այս ժամանակ շատերը կգայթակղվեն եւ իրար կմատնեն, ուշացում դարձեք, անհավատի համար չի սա, անհավատը կգայթակղվի ու կմատնի, չէ, անհավատը ինքնը յանի երբ է եկել ճիշտ ճանապարհի, որ մեկ է գայթակղվի, շեղվի, դա խոսում է հավատքի ծննողների մասին, կշեղվեն եւ իրար կատեն եւ շատ շուտ մարգարեն դուրս կան եւ շատերին կմոռացին եւ անօրինության շատանալու պատճառով շատերի սիրը կսարճի, բայց ով որ մինչև վերջ ամփերի, նա կփրկվի, թեև այս չարիքները, բայց տեսեք ինչ բարի լուր է ասում նաև Տերը, եւ արքայության այս ավետարանը բոլոր տիեզերքում կարոզվի ամեն ընթարցունի վկայություն լինելու համար, այն ժամանակ կգա վերջը, ասենք նաև տիրոջ արքայության գործը կետ է, անկախ դրանց ով է շեղվում, ով է գայթակղվում, ով է մատնում, ով է սպանում, այդ դիտերը կունենա, բայց նաև Աստծո ծառաներ, որտեղ օդի միջից չի քարոզվի, նաև Աստծո ծառաներ կլինեն, որոնք այս արքայության ավետարանը կտարածեն մինչև աշխարհի ծայրը, արդյոք որ տեսնեք ավերոամբիցի պղծություն, Դանիել Մարքիայի ձեռով սրբությամբ տեղում կանգնած կարդացող ու մտածեց, կարդացող, այսինքն գնացեք Դանիելի Մարքացու կարդացեք եւ մտածեք սա վրա, եւ ինչի ասում ես Դանիելի, հիմնական Դանիելի շեշտադրումը սա է, որ չարի եւ չարի ծառայի գազոնի կողմից շատ հավատացալեր հեռանալու են ավերմունքի պղծություն են անելու, ավերմունքի պղծությունը սա է, այնպիսի ավերումներ են անելու, որ իրանց լսողները չեն կարող պաշխարեն, եւ մարդիկ ասում են սա ի՞նչ է կատարվում, ինչ առաջին անգամն է սա կատարվել, ինչ ես եկել եմ հավատքի 80-ական թվականից, հավատացեք եւ մի 50-ած ես դեպք եմ տեսել, հլի եթե ուրիշ ասենք նենց հի վկայություններ էլ որ լսել եմ, ազ հաշվեմ հարուրավորներ են, բա ի՞նչ է կատարվում, ինչու չենք ասել սա ի՞նչ է կատարվում, այնպիսի մարդիկ են դուրս եկել, որ երբ որ նրանք քարոզում են, ժողովուրդը լացում է արդյունքներով, չկա հիմա,
Ասենք չկա հոգևոր աշխարհ, այնպես կա ֆիզիկապես։ Շատ վատ կյանքի մեջ։ Անօրենք կյանքի մեջ։ Որ հետն էլ խոսում ես, ասում հələ դու չկայր։ Մետին ասի, դու գիտես ում ես ծառայում։ Ինքը հասկացավ։ Ասի, այդ քո գործը չի, ես ում եմ ծառայում, ես շատ լավ եմ գիտեմ, ասեց։ Հələ դու չկայր, յանի հոգևոր աշխարհում էլի, եկեղեցում չկայր։ Ես քարոզ եամ, ես վկայություն եամ, ես էս եանում։ Բայց հիմա, հիմա ինչ ես անում։ Շատ են վկայ է։ Շատ են խոսած է։ Կամ էլ մեկ էլ պարծենում է, ասում է, իմ վկայությունով եկեղեցում հլը մարդ կա։ Հետո ինչ։ Հուդայի վկայությունով էլ մարդի հավատացին Հիսուսին, ինքը ինչ տարավ էս աշխարից։ Միթե եթե իմ վկայությունը մարդի կա, նշանակում է ինչ ձև ուզեմ ապրեմ։ Որտեվ շատ մարդիկ հել անգամ երկնքում են արդեն իմ վկայված մարդիկ։ Ինքան մարդիկ են գնացի երկինք։ Բայց դա ինչ է դա բավարարում, որ ես ապրեմ անբարիշտ կյանքով, չէ։ Դրա համար ասում է, որ բացով որ մինչև վերջ ամպերին նա կփրկվին։ Դանիելի մարգարության մեջ, ասում է, կարդացողը մտածել, այն ժամանակ նա որ ես ինչ տեղում են թող փախչեն հատուկ տեղերի համար Տերը հրեաստանի համար բաներ ասում։ Ինչեր է կատարում, բայց ասում է, եթե այն օրերը չկարճացվեն, ոչ մի մարմին չէր փրկվի, բայց ընտրվածների համար այն օրերը կկարճացվեն։ Այս ժամանակ, եթե մեկը քեզ ասի, ահա այստեղ է նորից երկրորդ անգամ։ Պատկերացրու, սկզբից հենց ասեց, Սուրբ Քրիստոսն է Սուրբ Մարգարեն։ Անցնում է մի ընթացք և Տերը խոսում է, որ այսպես չի տևա։ Երկար չի գնա, որտև գայթակղություն անողները, ստիպողները, բռնակալները ստիպում են, եթե այսպես թողեն, ոչ մի մարմին չի փրկվի։ Այսինքն հավատարիմ եղողները կհասնեն այն ժամանակին, որ կմեռնեն, ապաշխարող էլ չի լինի, հափշտակվող չի լինի։ Մարմին պատահական չի, ասում Տերը, ոչ մի մարմին չի փրկվի, որտև մարդու մարմինը պետք է վերափոխվի։ Այսինքն հափշտակվող չի լինի։ Եվ Տիրոջ խոսքը սուտ դուրս կգա, որ ասել է հափշտակություն կլինի։ Դրա համար ասում է, Տերը պետք է կարճացնի, որ շատերը հափշտակվեն։ Այդպես չի, որ չարերի ուզած ժամանակը գա, որ երկրի վրա հավատացյալ չմնա։ Խրուշչովն ասում էր, վերջին հավատացյալին սովետական միության կտեսնեք 80-ական թվականին, 80 թվին։ Վերջին հավատացյալն այդ ժամանակ են զդոհելու։ Բայց իրանք մեռան, գնացին, եկեղեցին ավելի մեծացան։ Ոնց որ Հերոդես, ասում է, Հերոդեսը մեռավ, որդերի տեր դառնալով, բայց եկեղեցին մեծանում էր։ Այս նույնը պատահեց Խրուշչովի ժամանակ։ Վերջին հավատացյալն 80 թվին կտեսնեք, ու էլ դրանց հետո 80 թվից հետո էլ հավատացյալ չի մնա երկրի վրա։ Գուցե ճիշտ է ասում, ասել կամ, հա՞։ Գուցե ոմանք էլ հավատում էին, որ տենց է լինելու, հենց իրանց էլ վերաբերվեր, մոլորված եք, որտեղ ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը։ Ոնց կլինի տենց բան, Տեր ասում հափշտակող պետք է լինի։ Ոնց կլինի, որ բոլորին վերացնեն։ Այս բան չի լինի, Աստված է հսկում։ Ուզում եմ մի հատ գազան չէ, 50 հատ գազան դուրս կան։ Հարյուրավոր Սուրբ Մարգարեն, Սուրբ Քրիստոս դուրս կան, հազարավոր դուրս կան։ Ուզում եմ մեր շրջապատում դուրս կան այդ այնց ապստամներ, չարախոսներ, ստտախոսներ, զրպարտողներ, մեկ է եկեղեցին կմնա։ Փառք Աստծուն։ Եվ Ելի զգուշացում է, թե ասեն, հա, այստեղ է Քրիստոսը կամ այնտեղ է, այստեղ է, այնտեղ է, չէ, հա, վատակ։ Հա, առաջուց ձեզ ասեցի, ասենք, եթե չէ լսեք, պատասխանեք տալուսը համար։ Ես ասել եմ, դուք որպես տեղյակ մարդիկ, ահա, առաջուց ասեցի, բայց եթե խապվես, էլ արդարացում չկա, ասես, անգամ ասում է, ահա,
Անապատում է դուրս չգնանք, հա ներսի սենյակում է չհավատարկություն, մեկ ասի, այն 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 սենյակում է, խոսում է հեռուստացույցով, վազրս տեսնես հետով է, կամ էլ տեսնենք, հլի տեսնենք ես, մեկ էլ ինչ են ասում են սապստամները, մեկ է որ գողությունով, ասմա գողացածը տիրոչը չմատուցել, որ մեկ է գողացածով, գողությունով իպր քարոզներ են անում, միթե ընդունելի Աստծուն, ուզում են միլիարդների զոհեր անեն, ընդունելի չի։ Եվ Տեր ասում է, ինչպես կայծակը դուրս է գալիս արևելքից եւ միջով արևելքից երևում է, այնպես կլինի մարդու որդու գարսը, որտեղ որտեղ մեռած մարմինները այնտեղ կհավաքեն արծիվ, եւ շատ շուտով այդ նեղության օրերից հետո, ասենք ինչ կլինի, շարունակում է, Տերը կգա երկինքում ինչ որ հատվածում, որ այնպես որ ամբողջ երկրագունդը կտեսնի տիրոջը, ամեն աշխ պիտի տեսնի, ասում է, գողտու չի գա, այս սարում են ձորում, կամ այս սեմեկ կասի, Երուսաղում մեկ էլ արդեն Երուսաղում մանա գալի Քրիստոս, օրինակ էլի, դες բան չկա, կամ Երևանում, կամ եսի որտեղ, ամեն աշ, եվ հրեշտակներին կուղարկի, ասում են մեծաձայն փողով նրա ընտրյալներին կհավաքեն, կհասցնեն իրան, եւ այդպես, որտեղ գրված է, Քրիստոսը մի մենակ չիշնի երկիր, սուրբերով պիտի իշնի նաև վերջի ժամանակներում, այդ նեղությունից հետո պետք է հափշտակեն, որտեղ ասում են նրանք պետք է հաղթեն գազանին եւ նրա անունի թվին, ոմանք ասում են, այդ օրերը սուրբերը երկիր վրա չեն լինի, երևի իմ խոսքի վերջը, ահա տեսար որ ինքը ասեց, որ կհափշտակվեն, բայց հաղթությունից հետո են հափշտակվելու։ Եթե պայքար չունենան, ի՞նչ հաղթության մասին է խոսքը։ Եվ էլ չեմ երկարացնում, շատ շատ տեղերում է գրած, որ հենց Թեսալոնիկեցի գրքում, Դանիելում ասում է, ուխտազանցներ պիտի լինեն, ուխտը թողեն, ուխտի պայմանը գիտեք, սիրեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի, մեր պայմանը ես հավատացեք Աստծուն, ինձ էլ հավատացեք, ինձ հավատացեք, հորը հավատացեք, հավատք սեր խաղություն, առանց որի ոչ մեկ Աստծուն չի տեսնի, բայց մարդիկ ոնց կարող ասեն, ես սիրում եմ, ես հավատում եմ, ես խաղություն ունեմ, բայց ամեն օր չարախոսելով ինչ-որ մեկին մամ է գալիս, ու դու չես ճոգում, որ նա պտուղը չար է, եվ հլա ասես, գուցե ճիշտ է ասում, այդ ժամանակ ինչ կասի քեզ Հիսուսը, մոլորված ես, որտեղ ոչ գրքերը գիտես, ոչ էլ Աստծո զորությունը, սա չար ծառը, իմ ծառը չի, իմ ծառը չի բամբասում, չի չարախոսում, չի զրպարտում, սուրբ չի խոսում, գայժություն չի անում, ստության մեջ չի, գողություն չի անում, դա իմ ծառը չի, որ այսպիսի վարք ունեն, Աստված ձեզ պահի, ուրեմն ուշադրի եղեք, ցավալի է կորցնելը, ցավալի է, բայց հավատարու չի նրանց, ասենքն որ նրանց հավատաց, նրանց վկայություն ու հետաքրքրես, տեսնես ինչ են ասում, ուզում է թող մի ամբողջ աշխարհ հավաքվի, ապստամների շուրջը դենց էլ կա, լինում է շատ տեղերում, խմբեր կան հիմա, որ հավաքվում են 100,000-ներով, ծիծիմ, ինչ-որ խմի մասին չեմ էլ ուզում ասեմ, 5 միլիոն անդամ ասում է երկրի վրա ունի, այն մյուսը եսի միլիարդ անդամ ունի, բայց մերժել են Քրիստոսի աստվածությունը, հա ի՞նչ, ուզում է թող ամբողջ աշխարհը միաբանվի, 7 միլիարդ, 8 միլիարդ մարդ, միթե նրանց շատությունով է որոշում ճշմարտությունը, չէ, ճշմարտությունը Աստծո խոսքն է, թե ուստ ու մեկ հոգի լինի, բայց ճշմարտության մեջ լինի, նա ավելի թանկ է Աստծո համար, քան ամբողջ երկրագունդը, եթե մոլորվել է, Տերը սիրում է, բայց նայ զզվում է, գրած է,
Դեր եկավ լաց է Ձերուսաղեմի համար։ Կա լացի գործ ողների համար, բայց անարդարություն չի գործի, որ անիրավ տեղը առանց ապաշխարելու, առանց Հիսուսին հավատալու երկինք տանի։ Է գնան դեք ասել ինչպես եկան, միթե հավատացել ենք, որ հասանք ստեղ։ Ինչ ուզում ես արա, ինչ տարբերություն։ Մարդը մնում է մարդ, երկնքում հրաշքներ ցույց տաս, թե երկի վրա հրաշքներ ցույց տաս։ Տարբերություն չկա։ Դրա համար ասում եմ, ծառը պտղից չանաչ։ Նայենք, որ մեզ չասի Աստված, մոլորված եք, որտեղ ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը։ Մտածի Տերը քեզ ինչ է ասելու վաղը։ Աղոթք անենք, վերջացնենք և հոգսերն էլ բերեք, հոգսերի համար աղոթք անենք ու վերջացնենք, որ ձեզ պահապան։